Խաղում պարտվելուց Գուրգենը չի վախենում, մարդկանց կյանքը փրկելիս հանկարծ չպարտվի։ Եթե մտածում եք, որ ամռան շոգին էլ չեք կարողանում աշխատել, իմացեք, որ Գուրգենը 3 տեղ է աշխատում։ Վիրուսի պիկին կորոնահիվանդանոց է ընդունվել գործի, շտապ օգնությունում է աշխատում, նաև դեղատանը, որը մյուսների կողքին իր կարծիքով թոշակառուի գործ է։ Ապրիլի սկզբերից, երբ որ օրթոպեդիա գիտական ինստիտուտը վերապրոֆիլավորվեց COVID դրական հիվանդներին սպասարկող հիվանդանոցի, կամավորներ էին հավաքագրվում աշխատանքների համար, այդ ժամանակ որոշեցինք դիմենք ընկերոջս հետ ու ստացվեց ոնց որ։ Այն էլ ինչպես ստացվեց, Գուրգենը 5 ամիս է կորոնավարակակիրների վերակենդանացման բաժանմունքում է աշխատում, բայց վիրուսը իրեն դեռ չի կպել, կատակում է արտահագուստն է լավը, բայց այդ շորերին սովորելը ամենադժվարն էր։ Կյանքում ես տենց հանդերձանք կարելի ասել դաժե չէի տեսել, ակնոցները քիթ տասխում, դիմակները ակաժները տա ձգում, այդ դիմակի ձիգ երկաթները քթի հատված է էլի, կարմրացնում ցավացնում է։ Բայց երբ տեսել է ինչ հավատով են հիվանդները իրեն նայում, պատրաստ է ամեն ինչի։ Հետո արդեն ակաժներն էլ սովորեցին, քիթն էլ սովորեց արդեն։ Գուրգենը 3 ամիս տուն չի գնացել, սկզբից տնեցիները չեն էլ իմացել, որ կորոնահիվանդանոցում է աշխատում։ Ու 3 ամիս ինչ պատճառաբանություն ասես բերել եմ, թե ինչի համար տուն չեմ գնում։ Հիմա հիվանդանոցում կողքի աթոռների վրա աչք կպցնող բժիշկներն են իր հարազատները, իսկ ինքը հիվանդներից մեկի թոռն է, մյուսի տղան կամ եղբայրը։ Մի հատ պացիենտ ունենք, բանկային ոլորտի աշխատող էր, շատ ենք ծակում ոնց որ սենց ասած հիվանդներին, արոն վերցնել, ներարկել եւ այլն եւ այլն։ Պացիենտներից մեկին հերթական անգամ օրվա մեջ արդեն 3-4 անգամ մոտենում են կանալիզներ վերցնելու համար։ Ինքն էլ լավ ծանր հիվանդ էր, այդ ժամանակ պարկած էր մնացել, թե վեր լրիվ կապուտ, ծաղկապ, ինչ որ ծակած տեղեր։ Մի ռոպե ասում եմ, խնդրում եմ, հիպոթեք կտամ, վարկ կձևակերպեմ, մենակ էլ չսակեք, էլի։ Գուրգենը չի հիշում վերջին անգամ երբ է գիշերը գոնե 5 ժամ քնել։ Մոռացել է երբ է վերջին անգամ զբոսնել, ոչ թե վազել հիվանդասենյակից հիվանդասենյակ, մի գործից մյուսը։ Որ հոգնած ես գործը վերջացնում, միակ բանը, որ մտքովդ անցնում է, այդ քնելն է, քնես հանգստանաս մինչև հաջորդ հերթապահություն, որ։ Բայց հիմա հիվանդները մի փոքր թեթևացրել են բժիշկների գործը։ Գուրգենը պատմում է, որ ապրիլին ծանր հիվանդները նաև ծանր հոգեվիճակով էին հիվանդանոց գալիս, հիմա ավելի լավ են տրամադրված։ Բժիշկը համել ինչ որ չափ հոգեբան է, կարելի ասել, տվյալ պարագայում ավելի շատ։ Գուցե Գուրգենը 4-րդ գործին անցնի որպես հոգեբան։ Ինքը միայն ուզում է այնքան լավ լինի, որ մի տեղ աշխատի։ Գայանե Մովսիսյան, Հովհաննես Իշխանյան, Հայլուր։